Բարև ձեզ, ես Մերի Թորոնյանն եմ։ Ես ճանաչում եմ Մխիթար Սեբաստացուն, որովհետև ես սովորում եմ Մխիթար Սեբաստացի կրթահամալիրում և ինքը սեբաստացի է։ Լավ, իսկ հիմա ճանաչենք Մխիթար Սեբաստացուն։ Մխիթար Սեբաստացին ծնվել է Սեբաստիա քաղաքում 1676-ի փետրվարի 7-ին։ Իսկական անունը եղել է Մանուկ, հետագայում հոգևորական կոչում ընդունելիս դարձել է Մխիթար։ Դեռ մանուկ հասակում ի հայտ է դարձել իր սուր միտքը, հարցասիրությունը, որոնք գրավել է Էջմիածնի նվիրակ Միքայել արքեպիսկոպոսի ուշադրությունը և դրդել նրան պտտուն բերելու Էջմիածին։ Սակայն այնտեղ Մխիթարի հետ վարվել են դաժանորեն, ոչ թե հետևել են նրա կրթությանը, այլ աշխատեցրել են որպես ծառա։ Հիասթափված Մխիթարը որոշում է փախչել Սևան, առանց մտածելու, թե Սևանը չի կարող տարբերվել Էջմիածնից։ Դրանից հետո նա գնում է շատ երկրներ, Կիպրոսում հիվանդանում է, իսկ 1749 թվականի ապրիլի 27-ին մահանում է։ Այսքանը Մխիթար Սեբաստացու մասին։ Հուսով եմ հիմա կիմանանք Մխիթար Սեբաստացու մասին։ Ցտեսություն։